Տարածաշրջանային այցով հարավային Կովկասում գտնվող ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Անդերս ֆոն Ռասմուսենը Հայաստան եւ Վրաստան այցելելուց հետո այսօր արդեն Ադրբեջանում էր։ Երևանում նա խոստացել էր նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպման ժամանակ ներկայացնել իր գնահատականը Ռամիլ Սաֆարովի արտահանձման առնչությամբ։ Բաքվում գրեթե առանց փոփոխությունների նա ասել է այն նույն տեքստը, որով հանդես էր եկել Երևանում։ Ես խորապես անհանգստացած եմ սպառ Ռամիլ Սաֆարովին ներում շնորելու Ադրբեջանի որոշումից։ Այնինչ տեղի ունեցել 2004 թվականին հանցագործություն է, որը չպետք է փառաբանվի, քանի որ կոտրում է վստահությունը եւ չի նպաստում խաղաղ գործընթացին։ Երկու բան ակնհայտ է. առաջինը՝ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ռազմական լուծում չունի, եւ երկրորդը՝ հակամարտության հարցում առաջընթացի միակ ճանապարհը երկխոսությունը, փոխզիջումը եւ համագործակցությունը։ Տարածաշրջանում լարվածությունը պետք է նվազեցվի եւ անհրաժեշտ է ձեռնարկել բոլոր միջոցները համագործակցության և հաշտության համար։ Ռասմուսենի այս խոսքը փոխանցում են ադրբեջանական եւ թուրքական լրատվամիջոցները, թերևս մեկ կարևոր տարբերությամբ։ Ադրբեջանցիները կարողացել են նրբանկատորեն շրջանցել ՆԱՏՕ-ի բարձրաստիճան պաշտոնյայի խոսքի կարևոր մի հատված, այնիշ տեղի ունեցել 2004 թվականին հանցագործություն է, որը չպետք է փառաբանվի։ Մինչդեռ թուրքական հուրիետ պարբերականը Ռասմուսենի խոսքը փոխանցել է առանց սեփական խմբագրման։ Հանդիպման ժամանակ Ալիևը պնդել է, որ արտահանձման գործընթացն իրականացվել է Եվրոպական կոնվենցիայի, իսկ ներում շնորել է Ադրբեջանի օրենսդրության համաձայն։ Նա նշել է, որ Հայաստանը բանակցային գործընթացում ցանկանում է պահպանել ստատուս-քվոն, և այդ իսկ պատճառով օգտագործում է տվյալ հարցը։